Որոմ դաշտի մեջ դու փարթամացեր քո տերևներ դես ամենուր փրել արմատներով հողին ես կարճած քեզ ուզում տեսնել քեզ տկարացած քո մեջ պայքար կա ուզում ես հաղթել ուզում ես նույնիսկ թորենին խեղդել ուզում ես լինել դաշտում բռնապետ թեկուզ որոմ ես դու մի անհեթեթ որքան էլ աճես ու բարգավաճես միևնույն է ապագա չունես քո կողքին աճած ծորենին նայիր թանկարժեք հասկը դու գնահատիր նա ծորեն է հատ համայն մարդկության առանց ծորենի մարդն է սոված նրա արժեքը պիտի հասկանաս մրցակցությունդ թողնես հեռանաս Օրտնված բերք է ծորենը ոսկի, սեղանի վրա նա շատ է հարգի, նա թագուհի է ոսկեգույն թագով, ու նա աճում է աստծո օրտնանքով, որոմ քեզ դաշտի չեն էլ տանում տուն, դու միշտ բաժին ես անողով քամու, կրակն է այրում քո հպարտ դեմքը, ոչ մեկին պետք չէ նույնիսկ քո խելքը, դու մրցակի չես ոսկե ծորենին, գնա ու փոխիր քո հիմար ուղին, որոմի կյանքը մահի է տանում, նախանձի վերջը կորուստ է լինում, ամեն։